ինչ է մեր մոտիվացիան արտահանումը հարաբերած համախառն ներքին արդյունքին հիմա այդ ցուցանիշի հաշվին բավականին աճ ելել արտահանումը անցյալ տարի կազմել է 2.6-տասներորդական միլիարդ դոլար 2.6-տասը այս տարի կհասնի արդեն 3 միլիարդ դոլարի արտահանումը արտահանումը 3 միլիարդ դոլարի քասի հարաբերակցությունը նույնպես կաճի որտեղ մեր համախառն ներքին արդյունքը 13.5 միլիարդ դոլար է կազմում մոտավորապես հա եւ այդ հարաբերակցությունը կաճի լավ է թե ոչ ուրեմն ես ասեմ որպեսի մեր կարգի երկինը որը փոքր երկիր է փոքր տնտեսության երկիր է զարգանա համախառն ներքին արդյունքը արտահանումը հարաբերած համախառն ներքին արդյունքը պետք է ասի 50% է մենք հիմա այո արտահանումը ոչ միայն ապրանքների այլ նաև ծառայությունների դա աճում է որ ռուսաստանպես ասած գործընկերների հետ որոնք եկել են այստեղ կոլոնիստները եւ այստեղ արդեն նրա հաշվին է բարենջարզալի լավակապույտը որովհետեւ սլավոնը սլավոնի վրա որ չի ուզում գրակի դա կոլոնիստ է կարծիքով իսկ եթե հայը չի ուզում դա արդեն ուժի բանալի չէ՞ լիք չեմ ասում հիմա տեսեք հիմա այո 50% պետք է հասնենք եւ այսինքն մենք ունենք հա հիմա ունենք մենք 2.7 միլիարդ էս տարի կլինի 3 միլիարդ պետք է որ հասնի մոտավորապես 5-6 միլիարդ ի՞նչ է դրա համար պետք անել առաջ երթին մեզ պետք չի որ մեր էկոնոմիկայի նախարարը մեզ լոլորը կարտա այն մի հատ քարտես ցույց տա քայլերի հաջորդական թե ինչպես ենք մենք հասնում այդ 3 միլիարդին հաշի առնելով նաև մեր հյուսիսային այսպես ասած ուղղությամ հնարավորությունները ինչ կարող ենք այդ ուղությամբ անել։ Հա, հիմա գիտեք ինչ է, եթե այդպիսի քայլերը չի մշակում, դա արդեն խնդիր է։ Իդեպ մի բան եմ ասեմ, դա շատ կարևոր է։ Համախառն ներքին արդյունքի աճը ասենք, հա, կենտրոնական բանկը ամթա փոխում է, ես ասած կանխատեսման մակարդակը։ 7% է կազմելու այս տարի, երբեք երբեք մեկ համախառն ներքին արդյունքի ցուցանիշի վրա ուշադրություն մի դարձեք։ Եթե համախառն ներքին արդյունքը աճում է եւ դրա հետ մեկտեղ աճում է աղքատության ցուցանիշը, ուրեմն ստեղ ինչ որ մի բան այն չի։ Եվ հաջորդ ցուցանիշը, ստեղ զգայունության շեմեր կա։ Դրա հետ մեկտեղ անպայման պետք է աճի արտահանում։ Համար մեկ ցուցանիշն է։ Արտահանում հարաբերած համախառն ներքին արդյունքի եւ երկրորդ ցուցանիշը առևտրային հաշվի քշրի, իրար հետ ուղղակի փող կապակցված է։ Եթե ներմուծումը մեր մոտ գերազանցում է արտահանումը գրեթե 2 անգամ, ապա տարբերությունը ինչով ենք մենք փակում։ Վարկերով, հա, սկսեցինք ընդ կախվածության միջազգային կազմակերպությունների հետ։ Գրանտերով եւ ամենավատը դա աշխատուժի, այսինքն այն լավ հոտալիքի աշխատուժի արտահանման հա դրանց հաշվին մենք տրանսֆերտներ ենք ծառում։ Էդա դրա տարբերությունը փակում։ Եվ իհարկե ես իրավիճակում մենք չենք կարող զարգանալ ոչ մի ձևի։ Հիմա մեր արտահանումը աճեց այս տարի 3 միլիարդ, հասնում է չնայած իրանք էլ չեն ասում, իսկ դա աճը կազմի 7% տնտեսական աճը։ Ես կոնստրուկտիվ էկոնոմիկայի, այսպես ասած, ներկայացի չեմ օպտիմիզացիա։ Այդ իսկ պատճառով, եթե ասում են 7% օպոզիցիա կասի, այս սխալ հաշվարկը եղել եւ այլն բաման։ Ինչի՞ ծեղել է դա, ես ուղղակի կոնկրետ, երի կոնկրետ ես օրինակ բերեմ, 2016 թվականի վարչապետ Հովիկ Աբրահամյանը սեպտեմբերին հայտարարեց, որ այս տարի կնի 3% տնտեսական աճ։ Հա, մի շաբաթ հետո Կարեն Կարապետյանի համար մեր վիճակագրական կոմիտեն ուրիշ թիվ նկարեց -1 անկում անելով, ասում է, ինչի՞ համար, որտեղ դա պետքա այս թվի համար պատասխան տալ տարվա արդյունքների, իսկ երկրորդ ստարտը պետք է ավելի ցածր լինի։ Ուրեմն դա բավականին սուբյեկտիվ ցուցանիշ է։ Եվ բայց դրա հետ մեկտեղ էս տարի ասում են 7 օպոզիցիան կասի ես, հիմա ասենք մի հատ խնդիր կա։ Մենք պետք է ներուժը գնահատենք։ Այսա է շատ կարևոր։ Եթե դա լինելու է միայն ասենք ներհոս կա, որ ասենք եկել են մոտ 200,000 մարդ է եկել Հայաստան, այսպես տարբեր փորձագիտական գնահատականներով եւ դրանք ապահովում են սպառման շուկայում աճ, հա, համախառն ներքին արդյունք աճում, հա, ծառայությունների աճ հյուրանոցներ, հա, եւ որոշ կարգի շինարարությունների աճ, ապա դա լավ է, ապա դուք ինչ եք անում, սիրելի կառավարության։ Սիրելի կառավարության, ես կգնահատեմ, եթե դուք պետք է ապահովեք 11% աճ, իսկ դուք ապահովել եք 7%, նշանակում է ոչ թե դուք 7% աճ եք ապահովել, այլ 4%-ային կետ կորցրել եք։ Հիմա արտահանման պատրաստ այդ սա կարևորագույն խնդիր է, համար մեկ է, ես ասեցի, որ մենք պետք է օգտագործենք հաշվի առնելով եվրասիական տնտեսական միության հնարավորությունները, հա, որ աճացնենք, հիմա ի՞նչ է տեղ ունենում, ես հարցը ինձ նոր տվեցին, ասեցին փոխարժեքի, ես ասենք ամրապնդում ի՞նչ է բերում, փոխարժեքի ոչ ենք այլ, եթե լավ թռնել 3 միլիարդ, եթե
բանջերին է։ Ուրեմն համար մեկը քրնելքներ հաշիվ որ ասեցի, ծառայությունների արտահանումն է մեծացել։ Ծառայությունները, մոմոտիկ հյուրանոցներ եւ այլն, այդ ծառայությունների արտահանումը։ Երկրորդ էսպես լավ խոսել է, եթե մի անգամ որ շատ ձեռա դալ, այստեղ ուղղակի հակասություն կառավարության շահերի եւ պետության շահերի։ Կառավարության շահերը տվյալ պարագայիչը որ կարտահամանի ճույց տան եւ բան համախառ ներքին արդյունքի ճույց տան։ Հիմա տեսեք, եթե դուք դրանա դրամա համրապնդում եք, հա, ինչո՞ւ բարձր վերաֆինանսավորման տոկոսադրույքով, հա, որ շատ հետաքրքիր բան է, Եվրոպայությունում էլ է գնաճը 10%, մոտ իհարկե 8% էլ կա, բայց այնտեղ առանցքային դրույքաչափ, հա, այնտեղ կամ վերաֆինանսավորման տոկոսադրույքը կազմա 2%, մի մոտ 10% է կազմում, թանկ փողերի քաղաքականությունը, շուկա փող չեք տողը, այնտեղ շարունակում են տողը եւ կարողանում են ուղղորդել որտեղ պետք է, դրա համար գնաճը չի աճում, դա առանձին խնդիր է, որը մենք լուծում կա, ես կարծում եմ որ մի օր դրա մասին կլսենք։ Հիմա դրա պատրաստելու գիտեք ինչ է դա, համախառն ներքին արդյունքը դա աճը, ավտոմատ դոլարով աճում է, մեկ էլ դոլարով եք ներկայացնում 7%, այսինքն այն քանակի դրամը որը կա, որը դու պետք է առաջ բազմապատկեր փոքր թվով, հիմա կբազմապատկես այդ դրամի մեջ ավելի շատ դոլար կա, չէ՞, կուրսին, եւ դրանով համախառն ներքին արդյունքը աճեց, համարն է այլու գործ, մի քիչ էլ ավրաստեք, եթե հասնեք 250-ին կամ 350-ին, մեր համախառն ներքին արդյունքը կոսմոսի կտա։ Երկրորդ խնդիրը, բավենակ համախառն ներքին արդյունքը աճեց, արտահանում է դրամը, ոչ չէ արտահանում, մի քիչ էլ ավրացրա, տեսեք ինչ անում, արտահանում ոչ թե 2.5 միլիարդ կգնի։ Երրորդ խնդիրը, հիմա միջազգային շուկայում վախացնենք մեր հարավը, պետական բյուջեն են կաճեցնել դրամով, բանալով, ամրացնելով, չէ՞, մուտքերը դրամով եկավ, բազմապատկում ավելի բարձր թվով, դրամը բազմապատկում ավելի բարձր թվով, դոլարը ավելի ցածր, հա, 400-ով, իսկ դրամը ավելի բարձր թվով է բազմապատկում, ստացվում որ բյուջեն ավելի մեծացավ, դոլարը ավելի ցածրով, հիմա այս կառավարության մեծ շահերին մեծ հաջողություն է դա համարվում, հա, կարելի է մի քիչ ավարտել բանը ձեռնատա։ Հիմա պետության տեսակից, պետության համար, պետության հավոր վնասակար գործոնա, որովհետև արտահանմանը դուք լուրջ հարված եք հասցնում, օրինակ ինձ մի քիչ պարտները, որտեղ երիտասարդ դեր կա, օրինակ ի՞նչ է դա նշանակում, եթե դուք առաջ ապրանք էիք վաճառում, ունեիք 500 դրամ եք դարձրած ծախսել, երեք ծախսերի մասին է խոսքը, արտադրական գնի, կարող եք դա վաճառել 1 դոլարով, հա, ասենք 1 դոլարով վաճառել, կեցս ծախսել քանեք։ Հիմա պարզվա որ պետք է վաճառես դա 1.25 դոլարով, այսինքն մրցունակության տեսանկյունից գոլուս կունենաս։ Եվ քո նկարածները սա համախառն ներքին արդյունք, արտահանում, վաղը 2 տարի ծամբի օգտագործության քիչն է, ժամանակավոր դա կարող է թվային բան տա, ի՞նչ է էֆեկտը։ Ես չեմ ասում որ կարելի է նաև ասել համախառն ներքին արդյունք մեկ շնչի վրա 4.5 միլիարդն է, հիմա դարել է, ասենք 5 միլիարդ։ Հա, 4.5000-ը դարել է 5000։ Այս նկարչությունն էլ կա։ Ուրեմն, իս երկրորդ հանգամանքը բացի դրանից, երկրորդ հանգամանքն է կա, օրինակ թուրքական ապրանք, հա, որը իրաց լիրա, իրանք կցումել են էլ լիրա, գիտեք, չէ՞, այդ բանը կարծում եմ կուրսի նվազում մոտ 90% է կազմում։ Եթե ասենք եղել է 1 դոլար, ինքը ստիպված այդ մեր շուկայում վաճառել է 500 դրամով, հիմա կարա 400 դրամով վաճառել։ Այսինքն մեր ապրանքը մնացել է 500, որը գնաց այնտեղ չի ծախում, դառնալ է 1.25 դոլար։ Իսկ իր 1 դոլարը նոց ապրանքը ինքը այդտեղ կարա շարունակի 400-ով վաճառել, որովհետև իր այդ 1 դոլարը ինքը քանի։ Սա ահա որ իրավիճակը դրամի ամրացման տեսանկյունից։ Նենց որ դա միայն խնդրեմ, եմ հարցեք ուզում։ Բայց մենք այս դեպքում ԵԱՏՄ-ի փրկողակ արդյոք չունենք։ Եր ԵԱՏՄ-ի փրկողակ, ահա, շատ փայլուն հարց։ Ահա, ԵԱՏՄ-ի փրկողակը ունենք այն հարցով, որ մեր սիրելի, այսպես ասած, ռուսական ռուբլին չի ամրանում հայկական դրամի, բայց այստեղ կետ կա։ Ահա։ Կետը հետեւյալն է՝ իտալիական, եվրասիական տեսակը, եվրոպիական։ Այս խնդիրը մեր մոտ ոնց ասեմ, պետության գետոնական բանկերը իրար հետ համաձայնում են, թե չեն համաձայնում, շատ այսպես ասած անկայուն իրավիճակը։ Եվրասիական տնտեսական, եթե Եվրամիության պայմանագրի Մաստրիխտյան հայտանիշի մեջ նշած է, որ դու չես կարա քո գնաճը 1.5%-ից ավել տաս, կամ Գերմանիա ամենացածր երկրում են տալը։ Մեկը կողմը կարող է 2.5%։ Մեր մոտ գրեք ի՞նչ դիվան նշած, 63 օտված դա։ 5.5%-ային կետ, գիտեք աբսուրդ է։ Եթե կարան նշենք 10, որովհետև այդ նշանակում է, եթե Հայաստանը 2% գնաճ ունենա, Ռուսաստանը կարող է 7% ունենա։ Իսկ տեսնենք ինչ խաղ կարող է։ Փոխաշեքի վերաբերյալ,
Էլի եվրոմիությունը մի կետ մի կետ արտուտան, ասենք ֆորինտը որ դե չի անցելա Հունգարիան։ Ապա մեր մոտ պայմանագրը որևէ կերպ չկա, այսինքն որևէ այս առումով հարված չունեն, բայց կորուստների վտանգը շատ մեծ է։ Ուրեմն համար 1 պրոբլեմների դուք ցահունացաք այդ խնդրին, համար 1 պրոբլեմը եվրասիական տնտեսական միությունը, դա ի՞նչն է։ Դա այն է, որ մակրոտնտեսական ցուցանիշները իրար հետ չեն համաձայնեցվում։ Պայմանագիրը շատ էսպես գրված է ազատ ոչով։ Համար 1 կետ ասեմ ի՞նչն է, համար 1 կետը դա բյուջեի դեֆիցիտն է, որը 3% է մեր մոտ, եվրոմիությունն էլ արել է։ Այսինքն համախառը ներքին արդյունքի 3% չի գրավ գերազանցում, չէ գերազանցում, որտեղ եվրոմիությունը մեծ փողջի տա։ Համար երկրորդ կետը դա գնաճի վերաբերյալ եվրամիությունը փայլուր է 1% տարբերություն մեր մոտ, դա 5% տարբերություն կարող է տալ, դա շատ պետք է ինչա, որ դուք ասեք, այստեղ պետք է մարդ մտնի, ասեք բոյով ենք սահմանափակում, բասկետբոլիստներ ենք ընտրում, մի մետրից միջև բոյ ունենա 3 մետր։ Այդ սահմանափակում չէ, էլ նշանակում է կամայակամարտ կարող աստեղ մտնել դուրս գա։ Հասկանում եք, այդպեսի սահմանափակումներ անշուշտ երրորդ կետը դա արտաքին պարտքն է։ Այստեղ էլ է խախտ տալիս, լավ խաղ ենք տալի, դիտես ես արտաքին պարտքի հաշվով, պետական պարտքի հաշվով։ Իմիջիարոս Եվրոպայությունը մի քիչ ավելի խիստ թույլ է դա, որտեղ դե ներքին պարտ կա մեր։ Իսկ մեր մոտ, գիտեք, պայմանագրով այն 64-ը դվածա, այստեղ էլ կա խախ, ուրեմն դա գրած է։ Միջազգային պայմանագիրը եթե կա, դու չես կարա ներքին պայմանագրով ինչ։ Եթե դու պայմանագիր կնքեցիք Թուրքիայի հետ, դու ներքին պայմանագրով չես կարա ինչ որ օրենք անես, որ դրան այսպես ասած հակասի։ Միջազգային պայմանագիրը դա, ուրեմն այնտեղ գրած է, որ մեր պետական պարտքը հարաբերած համախառ ներքին արդյունքի չի կարող գերազանցել 50%-ը, բայց փոխտողը մեր համաշխարհային բանկը մենք ներքին օրենսդրության կրենք 60%, հայցուն ենք անում էլ։ Այմար դեռ գցենք բռնենք, կարա ասեմ, այս էլ է քիչ, ի՞նչ անենք, բռնենք պետական կենտրոնական բանկի պարտքներ դեղից անենք, հա, լավ է, մեր այսպես ասած գործընկերները դրա վրա ուշադրություն չեն դարձնում, այդպիսի հայկական խաղերը իհարկե անընդունելի, անլուրջ է դες բաներ անել, երևի գիտեն ուղղակի դրա չէ։ Հիմա, ուրեմն, առաջին խնդիրը, լուրջ խնդիրը, հիմա անցնում այս մասին։ Պրոբլեմը, համար 1 պրոբլեմը դա եվրասիական տեսականության մեջ, դա այն է, որ մակրոցուցիչների համաձայնություն չկա։ Իսկ դա ինչի է վերում, բերում է երկրորդ պրոբլեմը։ Երկրորդ պրոբլեմը ո՞րն է։ Բերում է նրա, որ ախպեր ջան, անտոտ խնդիրները առաջանում, ոչ ոչ, այսպես արևտային պատերազմներ, մեկ տեսակ Բելարուս, մեկ է Ռուսաստան, մեկ է Բելարուս, Ռուսաստան, Ղազախստան, Թարկասո այդ մեջ չի հասնում, դե մեր մեծ պատերազմները, ահա, այս կա հերիքա էլի, մեր սեփական պատերազմները։ Բայց ախպեր ջան, չեք կարկավորում, այսինքն որ դու գների խաղա գնում, մեկ է սա ձեռ ատալի Ղազախստան արաղ Արտադրբեջան, այնտեղ կուրսը թռավ ու պատալիս այնտեղ ռուսներ ասել հո մեր մեր արաբեր չի վաճառում։ Է կարկավորեք մակրոտնտեսական ցուցանիշները։ Երկրորդ խնդիրը սա է։ Այդ դեպքում ի՞նչ է կատարվում, 4.5, գներեք, 5 ղեկավար հավաքվում են միասին, դա բանի, 4 հանրապետության նախագահ և 1 վարչապետ հավաքվում են միասին և վարչական հարցերով այս հարցը լուծում են, ասում են, չէ, ժողովուրդ ջան, եկեք սենց անենք, մեկ է գնեմ, քիչ չիչացրեք ձեր արևը, իսկ մենք, ես որպես սովետի մարդ ասեմ, վարչական կառավարումը երկրի, մեծ երկիրը մեծ մյուսներ ունի, ասեմ, ասա։ Բայց վարչական կառավարում երկրի մեծ մինուսներ ունի։ Մեծ երկիրը դեպքում մեծացնում է երկրի փոքրացում է երկրի անկախության, ասես այն մեծացնում է անձի անկախության ստիճանը, դասապես։ Հիմա այդ երկրորդ լուրջ խնդիրը, որ եվրասիական միությունը ղեկավարվում է առաջինը մակրոտնտեսական ցուցանիշներով, չի երկրորդը ներկավարվում է վարչական դերով։ Եվ լուծումները այստեղ կա, առաջին լուծումը։ Միայն մակրոտնտեսական ցուցանիշները լուրջ դրեք ինչա։ Եվ մեր կենտրոնական բանկը, բանկը եւ բանկային հերիք է, որ մենակ իր խաղերն է տալիս։ Հերիք է։ Շահույթ ունի, իսկ կենտրոնական բանկի շահույթ։ Ինձ եթե գիրը համախառը ներքին արդյունքի աճը եւ արտահանում։ Սա է մեր խնդիրը։ Սա է։ Երկրորդ վարչականը ղեկավարում, լավ է դա, վատ է, ուրեմն դա դա էլ դեր փող կապակցված է։ Երրորդ հարցը դա լոգիստիկայի խնդիր։ Կապես Հայաստանի։ Այո, Հայաստանի համար, մեր ծառում դասվանա, աչում բոլի դա տովի դերը։ Երորդ դա լոգիստիկայի խնդիր։ Լոգիստիկայի հարցը չի դա։ Միջոցը ասեցի, որ հրացիների խոսումը ասեցի, կարևոր տնտեսական շահ է։ Մենք չգիտես ինչ կպենենք այդ ճանապարհներին Ադրբեջանից, որը
կանխատեսումը իհարկե ճիշտ ճոր չի անորոշության պայմաններ, բայց ես կասեմ կարող եմ այստեղ քիչ հավանական, ես չեմ ասի չէ, քիչ հավանական եմ համարում, որ ադրբեջանական ճանապարհները կբացեն։ Նույնիսկ ավելի քիչ հավանական եմ համարում, քան ճանապարհը, որը կարող է բացել աբխազական կամ ժամանակին ասեմ զակավկասկի ժենեզնետարով, էլի, քան այդ ճանապարհը կբացի։ Հիմա ես վերացնել եմ խոսում, ասում, դե ասեց, ասում, դե մեր քաղաքական հարցերի դահակասում է, հա, իմիգրացիա, բայց ասացի գիտեք, ասի տնտեսական շահի դեպքում նաթրիկ, որը իսկապես էլի անգլացիները լավ օգտագործում են այդ շահը, դա չնայած լավ մեջբերեմ մի բան, իրանք լավ էլ օգտագործում են իրանք շահը, եւ այդ շահը օգտագործելով լավ է սլավոներին կրոցելեցի, լավ է իրանք գործնա հիմա, ասացի եթե ձեզ նույն պրեֆերենցիա, թե չի ռուսական տեսական միություն, բայց եթե մենք ձեզ նույն պրեֆերենցիաներ տանք, ինչպես ասենք ռուսական, ինչպես ունի Հայաստանը, հա, ո՞տեղ գիտեք, չէ՞, իրանք հարկեր են վճարում, մաքսեր են վճարում, մաքսեր են տալիս գազ տանալու համար, ապա ի՞նչ խնդիր այստեղ, որևէ խնդիր այստեղ դուք չեք ունենա, հա, ասում եմ, օգուտներ եթե մենք ունենանք, արդեն այդ հարցը կարելի է քննարկել, բայց դու մարդուն ասում ես ճանապարհ բացի, միջազգային պայմանագիր, չգիտես, այս կոնվենցիա հերիք է, ի՞նչ կոնվենցիա, այդ կոնվենցիան էլի վրա ուշադրություն դարձնում, հա, ուրա, եթե մարդկանց շահը դու ձեռք չտվես, մարդկանց պրեֆերենցիա տուր, պրեֆերենցիա դու որ ազատ ապրանքի, բարի, առանց մարքսատուրքերի տեղաշարժել, այն օրը ռուսների հետ հանդիպման ժամանակ ասեցի, դուք քշայեք, Կովկասում ձեր դերը նվազում է, շատ եք սիրում ձեր սիրելի Թուրքիան, Թուրքիան գնացեք կարճ ճանապարհով, Վրաստանով, մի քիչ Հայաստան կմտեք, մի քիչ Պարսկաստան, բայց դրա հետ մեկտեղ այդ պրեֆերենցիաները Վրաստանին տվեք, ընդ որում այստեղ ներառեք նաև փայլուն, ասենք, հարաբերությունները, սա որ համբերում եք իրար հետ, ատ բանը Բելարուսը եւ Ղազախստանը, բանի Վրաստան, հատկապես Ղազախները, հա, այս վերջին իրադարձություններից։ Մենք էլ հարցերը ունենք, եթե դուք ուզում եք աշխատել այս հարցով, ապա կոնկրետ քայլեր ձեռնարկեք։ Իմջարդ վարչականին ես վերադառնամ, շատ կարևոր հարց է։ Միջազգային հարաբերությունը ձերքի ոլորտը շատ ընդունված բան է, հատկապես փոքր երկրներին։ Հիմա այս օրենքը մի հատ վտանգ ունի միջազգային պայմանագրի, պայմանագրի վարչական տեսակետից։ Գիտեք ինչ պայմանագրի ունի։ Մենք հիմա գազը առնում ենք 165 դոլար։ Եթե մեր այս քաղաքագետներին, որոնք էկոնոմիկայից մի քիչ հեռու են, մի քիչ հեռու են, հա, դրանց եթե լսենք, ապա շատ լուրջ, իմ ջանս մի բան ասեմ, եթե դու կարողանում ես տնտեսական շահերը կունել, կասես, ես ելույթ եմ ունեցել քաղաքական պետական տոնը, նաև ներառելով իրենց շահերը, դա անսնում է, անսնում է, եթե չես ներառում իրենց շահերը, ցույց տալով են, ոչ թե դասը Ռուսաստանի աշխում, չէ, օրինակ կոնկրետ դրեցի, վրացիների եւ ռուսների շահերը, մի քանակու շահեր, իրացը շահերը ցույց տվեք, այդ դեպքում խոսակցությունը գնում է, հիմա այս վարչական պայմանագիրը ես մեր վտանգով եմ դեմ, պայմանագիր ենք ստանում գազը 165 դոլարով, Եվրոպան այդ գազը ստանում է 1500, ինչ ընդ է 1500 դոլար, հիմա իրա մի քիչ պես լավ չպայեմ, այդ պայմանագիրը տենց ենք եկել, Օրենբուրգյան ինչ որ գնագոյացում դա գումարած տրանսպորտային ծախսեր, հա, հիմա ասում են գիտեք ինչա, բայց այդ պայմանագիրը միակողմանի կարող է խզվել, այդ որ դեն դեր նախկիների գրածա, որտեղ այս ժամանակ զերեր զերտարի, որտեղ կատատամում էր գինը, երբեմն նույնիսկ իշնում էր, հետո բան հույս ունենք, որ Բելարուսներին ավելի ցածր է, դրանց գինը մենք փոքենք եւ այլն, հիմա ասում եմ մի հատ ավել պակաս մեզ պայն կբռնենք, ասենք ախպեր ջան, Եվրամիության, Եվրասիական տեսական միությանը անդամ ենք, շատ բարի, մենք այս պայմանագիրը խզում ենք, միջազգային գինը 1500 դոլար, այո, դուք Եվրասիական տեսական միությանը 30% մաքս չեք ուճարի, չինք ուճարով, դա Եվրասիական տեսական միության պայմանագրի արտահանման մաքս, ուրեմն կվաճառեք ասպարջան 8200 դոլար, այդ վտանգը կա, այդ ռիսկը 2024 թվականը, եթե չեմ սխալվում, ԵԱՏՄ-ի տարածքում միասնական գիրը չէ սա, նավթամթերքների եւ էներգագիրների, այն ծտածավը, որ այդ պայմանագրերը եսպես ասել իրականացման է, ես եսպես մի քիչ վերաբերվում եմ դրան, միասնական գին ծախում եմ, լավ կլինի, հատկապես այսպես ապագայի պայմանագրերը, հիմա այս դա բավական է, միջազգային պետք է, հա, միջազգային պետք է սովորենք, պետելա ուղակի սա միաժամանակ սովորենք ապրել
ներկայով հաշվառելով մոտը բակա։ Դի դրան ծովը։ Ես որպես տնտեսագետ, ինձ համար հետաքրքիր է 22-23